Զինված ուժերում մեկնարկած բարեփոխումների լայնածավալ գործընթացի շրջանակում նախատեսվում է վերանայել նաև անձնակազմի համազգեստն ու հանդերձանքի պարագաները։ Փոփոխությունը պայմանավորված է նրանով, որ մենք վերջին անգամ համազգեստը փոխել ենք 10 տարուց առաջ եւ զինծառայողներին առավել հարմարավետ համազգեստ եւ նորարարական լուծումներով առավել լավ հագուստ ստանալու համար։ Կփոփոխվեն զինված ուժերում օգտագործվող հանդերձանքի բոլոր տեսակները։ Նպատակ ունենք դաշտային, ամենօրյա, տոնական, կուրսանտական, օդաչուատեխնիկական, հատուկ նշանակության եւ այլ զորատեսակների համազգեստները փոփոխել եւ ստանալ առավել հարմարավետ, էսթետիկ, ազգային նմուշներ։ Զինվորական ծառայության տարիների փորձառությունն հաշվի առնելով յուրաքանչյուր ստորաբաժանման եւ զորատեսակին համապատասխան համազգեստի առավել նախընտրելի տարբերակների մասին որոշակի պատկերացումներ արդեն իսկ կան։ Գնումների օրենսդրությամբ սահմանված կարգով հայտարարվել է դիզայներական ծառայությունների գնման գործընթաց, որը նպատակ ունի հանդերձանքի արտաքին տեսքի հարմարավետության, կիրառման առանձնահատկությունների քննարկման ու մշակման գործընթացները իրականացնել ոլորտում արեստավարժ եւ մասնագիտացված մասնավոր կազմակերպությունների ու անհատների հետ։ Դրանք հիմնականում պայմանավորված են մշակվելիք համազգեստի ինչպես արտաքին տեսքով, այնպես էլ կիրառելիության պայմաններով, մասնավորապես գունակողարկման, հարմարավետության, տարբեր կլիմայական պայմաններում կրման համապատասխանության եւ բանակի յուրաքանչյուր ծառայությունում օգտագործման համար անհրաժեշտ այլ առանձնահատկությունների հետ։ Դրանք անցնելու են միանշանակ զորային փորձարկում, նկարահանվելու են եւ երկնքից եւ գետնի վրա։ Գրասենյակային համազգեստը պայմանավորված կլինի եւ մեր ազգային նախասիրություններով եւ դիզայներների կողմից առաջարկված ողջամիտ տարբերակներով, ինչպես նաեւ հարմարավետությամբ, իսկ տոնականը լրիվ ակնկալում ենք նոր տեսակին, նոր նմուշ ազգային ատրիբուտիկայով։ Նախատեսվում են համազգեստի բաղադրիչները, ուսադիրները, թևքանշանները, կրծքանշանները դարձնել առավել ազգային, որտեղ պետք է գերակշռի պատմական ու հայկական սիմվոլիկան։ Տարբերանշանների ավելի ազգային մոտիվներով սիմվոլիկաները հայկականացվելու է։ Մտածում ենք, որ մեր գործընկերները, ովքեր որ մեր հետ կհամագործակցեն, անհատները, իրենք կներկայացնեն իրենց առաջարկությունները, ըստ որի հանձնաժողովի մասնագիտացված հանձնաժողովի կազմով կընտրենք դրանցից լավագույնը, կձևավորենք ամբողջական լրակազմը, որից հետո ըստ ընթացակարգի կշարժվենք առաջ։ Կփոփոխվեն նաև զինվորական կոշիկները, որակական և տեսքային շեշտակի փոփոխության կենթարկվեն հատկապես դաշտային պայմաններում կրման համար նախատեսվող զինվորական կոշիկները։ Դաշտային կոշիկները համազգեստի որպես տար իրենից պետք է ներկայացնեն քաշով թեթև, առավել հարմարավետ կրելու համար լեռնային պայմաններում անջրաթափանց, ցրտադիմացկուն եւ նմանատիպ պահանջներ պետք է ներկայացվեն դաշտային համազգեստի որպես պարագա։ Զինված ուժերի թիկունքի պետը վստահեցնում է, որ ձեռնարկվում են բոլոր հնարավոր միջոցները, որպեսզի 2024-ին հայկական բանակը աշխարհին ներկայանա նաեւ նոր համազգեստով։ Նաիրա Համբարձումյան, Հովհանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։